Մելոդիան նախագիծը առաջին անգամ նաև որոշակի սահմանափակումներ են սահմանափակումները մտցնում, այսպես կոչված ցնորական ծխախոտի նկատմամբ, ծխախոտային արտադրտեսակների նկատմամբ եւ էլեկտրոնային սիգարետների նկատմամբ, որոնք հավասարեցվում են հասարակ ծխախոտին։ Ես նույնիսկ ես կուզենայի ասել, որ դա շատ վճռական եւ շատ կարեւոր քայլ է եւ ոչ մի դեպքում կարծում եմ որևիցե մեկի մտքով պետք է չանցնի, որ դրանք կարելի է ենթադրել որպես այլ ծխախոտային ապրանքատեսակներ, նրանք նույն կամ ոչ ծխախոտային ապրանքատեսակներ, նրանք նույն ծխախոտային ապրանքատեսակներ են, ուղղակի նոր մեթոդով, նոր տեխնոլոգիական ապրանքատեսակներ, ուրիշ ոչ մի բան։ Պետք է ասեմ, որ նաև կիրառվում են նոր մարքեթինգային միջոցներ այդ ապրանքատեսակները առաջ խաղացնելու երկիր եւ ոչ միայն երկիր, ընդհանրապես սպառողին, եւ դա այն ծխախոտային ապրանքատեսակներն են, որոնք նոր սպառողներին ներգրավելու միտում ունեն, եւ հենց բոլոր մարքեթինգային քայլերը ուղղված են հենց դրան։ Բավական է անցնել խանութներով, տեսնել այդ նոր արտադրտեսակները ինչ տեսքի են, ինչ գույներ ունեն, gold, rose gold, այդ ակիրը որ մի սպառողն է 100 տարվա օգտագործելու, նայելու rose gold է թե gold է, կամ որ մի սպառողն է նայելու դա կարմիր գույնի է թե սիրունգ է այլ տեսակներ, թե բրոնզով է ծածկած, եւ այլն եւ այլն։ Էլ չասենք, որ նոր էլեկտրոնային ապրանքատեսակների, ծխախոտային ապրանքատեսակների ձևեր են հայտնվում, անվանումները չեմ ուզում տալ, բայց դրանք շատ հետաքրքիր են երիտասարդների համար։ Իրանք USB պորտով կարող են միանալ համակարգչին, կարող են ընդունեն զարյատկա, ինչպես ասում են։ Իրանք գեղեցիկ են, իրանք նման են ֆլեշ-քարտերի, իրանք ֆլեշ-քարտերից գեղեցիկ կարող են լինել։ Հետաքրքիր է, որ մի 50-60 տարեկան մարդը նայելու է 30 տարվա ծխող, նայելու է, թե դա ինչ տեսքի է, միթե դա ուղված չէ երիտասարդին, եւ միթե դա դեռահասին երիտասարդին դեռահասին, եւ միթե դա ուղված չէ կանանց գեղեցիկ ու փաթեթավորման տարբեր գույների փաթեթավորված այդ տուփերը կամ այդ սարքավորումները, եւ անվանումներում էլ օգտագործում է iBar-ը, հիմա գիտեք iPhone, iPad եւ այլն, iBar-ը շատ է տարը երբեմն օգտագործում է տարբեր բրենդային տեսակների անվանման համար, ընդ որում սարքավորման, եւ շատ վտանգավոր բան է դա։ Ես վստահ եմ, որ մեր պատասխանատու քաղաքական գործիչները եզրակացություններ առնում են այն մեծաթիվ հետազոտություններից եւ այն փաստարկներից, որ ներկայացնում են առողջապահության մասնագետները, ոչ միայն առողջապահության նախարարության, այլ համաշխարհային առողջապահության կազմակերպության, մեր գործընկեր երկրների, փորձագետները, եւ պատճառներից մեկը, որ մենք այս օրենքը այսքան ծամծմել ենք, կարելի ասել, հենց դա է, որ մենք փորձել ենք իրարել եւ խորհրդակցել ենք մի շարք երկրների, դիկին Նանուշյանը չասեց այն լայն գործընթացը, որ իրականացվել, ինքը շատ թռուցիկ անցավ։ Մենք աշխատել ենք եւ Ռուսաստանի Դաշնության մեր գոլեգաների հետ, եւ առողջապահության նախարարության գոլեգաների հետ, եւ անկախ փորձագետների։ Մենք աշխատել ենք վրաց մեր գործընկերների հետ, հա։ Մենք աշխատել ենք ուկրաինացի գործընկերների հետ, մենք աշխատել ենք մոլդովայի գործընկերների հետ, դա նախքին խորհրդային միության երկրներից։ Մենք աշխատել ենք իռլանդացի գոլեգաների հետ, մենք աշխատել ենք առողջապահության համաշխարհային կազմակերպության գոլեգաների հետ։ Մենք աշխատել ենք հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման կենտրոնի Միացյալ Նահանգների մեր գոլեգաների հետ։ Մենք աշխատել ենք Միացյալ Նահանգների ազատ փորձագետների հետ, անկախ փորձագետների հետ։ Մենք աշխատել ենք շատ եւ շատ փորձագետների հետ այս հարցում, այս օրենքը, այս օրենքը 20 կամ 30 տարվա փորձի ծնունդ է, որը առել է 1.5-2 տարի առաջ։ Իրականում օրենքը դեռ ընդունված չի, եւ բայց նախագծով նախատեսված է, որ տարբեր տեսակի տուգանքներ են նախատեսված ֆիզիկական եւ իրավաբանական անձանց վրա։ Հիմնական տուգանքների բեռը ընկնում է իրավաբանական անձանց վրա, հատկապես ծխախոտի օգտագործման հարցում փակ տարածքներում, ինչպես նաեւ ծխախոտային ապրանքատեսակ վաճառելու հարցում դեռահասին, ինչպես նաեւ չհետեւելուն օրենքների կատարմանը, գովազդի օրենքները խախտելու համար եւ այլն։ Կիրարկող մարմինները լինելու են ոստիկանությունը, առողջապահական եւ սոցիալական եւ աշխատանքի տեսչության տեսչական մարմինը եւ շուկայի տեսչությունը, դրանք հիմնական դերակատարողներ են լինելու ամեն մեկը իր ամասով։ Եթե օրինակի համար, որ ավելի պարզ ասեմ, եթե ռեստորանում կատարվելու է
ռեստորանում մեկը ծխեց, ապա իրեն պետք է զգուշացվի, որ ծխել է այս ռեստորանում, նախ պետք է ամենտեղ զետեղված լինի հայտարարությունը, օրենքից մեջ բերումը, որ ծխախոտի օգտագործում արգելված է, եւ առաջացնում է դու իրեն պետք է տեղեկացնեն, որ առաջացնում է տուգանք, եւ այդ տուգանքը եւ եթե ինքը շարունակում է, ապա պետք է հայտնվի ոստիկանություն, որպես իրավիճակ, երբ որ նա ուղղակի օրենք է խախտում։ Եվ ամենակարևորը, որ տուգանքների եւ պատժամիջոցների իմաստը նրանում չէ, որ պեզի մենք բյուջե գումարներ հավաքի հանգագրենք կամ ինչ-որ մի բան, այն նա կանխարգելի չէ զուտ, որ ուղղակի սա դա իրավիճակը չկրկնվի, չկատարվի, դա կանխարգել ընդհանրապես տուգանքների գաղափարը խոսում այնպես է այս օրենքի մեջ, որ նա կանխարգելի բնույթ է կրում։ Միգուցե ինչ վերաբերում է ֆիզիկական անձանց, եթե օրինակի համար գովազդը դի օրենքը խախտելու համար ֆիզիկական չէ, իրավաբանական, կներեք, իրավաբանական կազմ անձանց համար, որոնք օրինակ գովազդի օրենքի խախտում է կամ երեխային դեռասին վաճառելու համար, ապա այո, պատուգանքները բարձր եւ պետք է լինեն բարձր։ Ընդ որում ասեմ, որ ազգային ժողովում լսումների ժամանակ տարբեր հանձնաժողովներում նույնիսկ մեկը պատգամավորներից առաջարկեց, որ եթե երեխային ծխախոտ է վաճառվում, ապա ոչ թե այ քրեական նույնիսկ պատիժ կրի այդ անձնավորությունը, ով երեխային առաջարկ վաճառել է առանց անձը հաստատող փաստաթղթի, տարիքը հաստատող փաստաթղթի, եւ երեխան գնել է իր մոտի ծխախոտը, ապա այդ դեպքում քրեական հանցագործություն դիտել դա որպես